26 տարի առաջ այսօրը սկսվեց Բալահովիտի զինապահեստի հրդեհը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, 1992 թվականի ապրիլի 8-ի գիշերը ժամը 23:45-ի սահմաններում Երևանից 10 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Բալահովիտ գյուղում տեղակայված 164-րդ մոտոհրաձգային դիվիզիայի պահեստներում բռնկվել է հրդեհ, իսկ մի քանի րոպե անց սկսել են պայթելականները։ Գիշերը սկսվեց բնակչության տարհանումը, մոտ 300 000 մարդ տարհանվեց Բալահովիտի գյուղից, Աբովյան քաղաքից, Երևանի հյուսիսային հատվածներից, այրվում էր Հայաստանում տեղակայված խորհրդային 3 ամենախոշոր զինապահեսներից մեկը, որտեղ կային մի քանի կիլոմետրի խոցելիություն ունեցող հրթիռներ։ Մի քանի վիրավորներից և շրջակա շինությունների վնասումից բացի մեծ ավերածություններ չեղան։ Ըստ պաշտոնական վարկածի, պատճառն այն էր, որ մեծ հրթիռների պայթուցիչն առանձնացված էր եղել, քանի որ այդ ժամանակաշրջանում քննարկվում էր խորհրդային զինամթերքը Հայաստանից, ինչպես նաև Արցախից դուրս բերելու հարցը, առաջին վարկածը հատուկ հրկիզումն էր։ Դեպքից մի քանի շաբաթ առաջ Ստեփանակերտից սկսվել էր նախկին խորհրդային 366-րդ գվարդիական մոտոհրաձգային գնդի դուրս բերումը։ Вот я думаю, сейчас вот вы снимете и увидите, что такое град. Нам приходилось тут 2-3 раза уже стоять под градом. Это очень... Ну, я никому не желаю того, чтобы они стояли вот под градом вот здесь вот и ловили, как говорится, эти снаряды. У вас погибли ребята? У нас погибли... Բալահովիտի զինապահեստի հրդեհից մի քանի շաբաթ առաջ Ադրբեջանում իշխանապահություն էր տեղի ունեցել, և նոր իշխանությունը իրեն ազգայնական ուշ հռչակած ազգային ճակատը բոլոր հնարավոր ուղղություններով գրավներ էր ձեռնարկում Արցախյան պատերազմում բեկում մտցնելու համար։ Մոտիկ տարածությունից խփում էր գրադ եկա, որպեսզի երկու հատ մեքենա գրադ եկան, որպեսզի խփեն կորնիձորի վրա, հասցրեցինք վերացնել մեկը, մինչև հիմա էլ արված կանգնած է։ Շաբաթ առաջ Նասիբլու գյուղում գեներալ Նասիբլուը իր մեքենայով հոդս ցնդեց։ Հրկիզման վերաբերյալ հայկական կողմի մեղադրանքներին պաշտոնական Մոսկվան պատասխանեց հակադարձումով, իբր հայկական զինված ջոկատները փորձել են ներխուժել զորամաս և կրակեն բացել զինապահեստի ուղղությամբ։ Ավելի ուշ հնչեց նաև պակասող զինամթերքը կոծկելու վարկածը։ Հրկիզումը կատարվել է հատուկ հետակա ստուգումներից ու բացահայտումներից խուսափելու նպատակով։ Բալահովիտի զինապահեստի հրդեհը ըստ պաշտոնական տվյալների ոչնչացրեց մոտ 150 վագոն զինամթերք, այլ աղբյուրների վկայությամբ 8 պահեստներից հոտս էին ցնդել 5-ը, պայթել էր 5000 ռեակտիվ, 30000 զենիթային հրթիռ, 10000 հակատանկային ական, հազարավոր այլ ականներ ու փամփուշներ։ Տասնամյակներ անց Բալահովիտն ապրում է բնականոն կյանքով և նոր սերունդը նույնիսկ չի հիշում խուճապահար գիշերվա մասին։ Բալահովիտի զինապահեստի պայթյունը գրեթե մոռացված իրողություն է, բայց փաստն այն է, որ ցավոք այսօր մեղմ ասած ոչ բոլորն են պատկերացնում, թե ինչ է պետք անել նմանատիպ խոշորամասշտաբ կատակլիզմների պարագայում, իսկ ինչ վերաբերում է բուն պատմությանը, ակնհայտ է, որ իրականությունը երբեք այլևս չի բացահայտվի, մնալով որպես պատմական վարկած։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։